մեր մարզը դարձնելու ենք smart մարզ, այսինքն խելացի մարզ, ունենալով բոլոր այն նախադրյալները, որը այսօր մարզում առկա է։ 2017-ից Լոռին հայտարարվում է Smart Mars։ Այսօր աշխատանքային խորհրդակցությունը հենց այսպիսի հայտարարությամբ սկսվեց մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Նախորդ շաբաթ մարզի ղեկավարը Ֆրանսիայի Հանրապետության ՊԱԿ-ի ռեգիոնում էր աշխատանքային այցով։ ՊԱԿ-ում անցկացված ռեգիոնալ խորհրդի ընտրություններից ու խորհրդի նախագահի փոփոխությունից հետո համագործակցությունը մի տեսակ սառել էր, ասում է Արթուր Նալբանդյանը։ Սա էլ հենց այցի գլխավոր նպատակն էր։ Այցելությունը, բանակցությունները, համագործակցությունը ծառայում են նպատակին։ Արդեն իսկ համագործակցության գերակա ոլորտներ են ընտրվել տեղեկատվական տեխնոլոգիա, տուրիզմն ու ֆրանկոֆոնիան։ Մարզի ղեկավարը կատարած այցի հանդիպումը արդյունավետ է գնահատում, այն անցել է հագեցած, մարզի համար էլ շատ կարևոր։ Որովհետև մենք քննարկեցինք բազմաթիվ հարցեր, նաև անդրադարձանք նախորդ մեր այն բոլոր ծրագրերին, որոնք մեր ֆրանսիական կողմի հետ համատեղ իրականացրել ենք, փորձեցինք հասկանալ, թե որ ոլորտներն են մեր մարզի և Ֆրանսիայի համար ավելի գերակա, և այս առումով մանրամասն քննարկումներից հետո մենք եկանք այն եզրակացության, որ տուրիզմի ոլորտում համագործակցությունը պետք է շարունակվի, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ տնտեսության ամենազարգացող ճյուղերից է տուրիզմի ոլորտը, և հատկապես մեր մարզը ունի տուրիզմի զարգացման բոլոր հեռանկարները։ Տուրիզմը կարևորներից է, բայց ոչ միակը։ Տնտեսության ներտեղեկատվական տեխնոլոգիաները շրջադարձ կբերեն, համոզված է մարզպետ Նալբանդյանը, և այս առումով էլ արդյունավետ է նաև ՊԱԿ-ի հետ համագործակցությունը, քանի որ նրանք ևս ունեն այն բոլոր նախադրյալները, որոնք մարզի հետ համագործակցությամբ զարգացման նոր հեռանկարներ կբերեն, արդյունաբերական մարզը տանելով նաև 21-րդ դարի IT ոլորտով։ Մեզ համար շատ կարևոր է, որ Smart Mars հայտարարելով ուրախություն մեզ մեր քույր մարզը Ֆրանսիայի, իրենք նույնպես իրենց մարզը հայտարարել են Smart Mars, և երկու Smart Mars-երով մենք համագործակցություն ենք սկսելու։ 2016-ին շահագործման հանձնվեց Վանաձրի տեխնոլոգիական կենտրոնը, որն արդեն իսկ ակտիվ գործունեություն է իրականացնում։ 17-ին էլ կհանձնվի Դեպետ Գյուղի հարակից տարածքում կառուցվող Smart Կենտրոն։ Վանաձորի Թումո կենտրոնի ստեղծման նախապատրաստական աշխատանքները կմեկնարկեն։ Կենտրոնի կառուցումը հենց 2017-ի գարնանն է նախատեսված։ Վանաձորում Թումո կենտրոն կկառուցվի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի հարևանությամբ Քիմ Գործանի այգում։ Մարզպետը համոզված է, կարճ ժամանակ անցանրությունն ականատես կլինի շրջադարձային փոփոխությունների։ Կենտրոնների զարգացումը ճիշտ համագործակցություն է ենթադրում նաև իդեմս կրթության ոլորտին։ Բոլոր ոլորտները ունենալու են տեղեկատվական տեխնոլոգիաների կարիք, այսինքն մենք դրան զուգահեռ այն ոլորտները, որոնք ուզենք թե չուզենք համագործակցելու են և համակցված են կոնկրետ տեղեկատվական ՏՏ ոլորտին, պետք է ասեմ, որ առանց ՏՏ ոլորտի զարգացվածության մնացած ոլորտները զարգանալ բնականաբար չեն կարող, կամ եթե նույնիսկ զարգանանել, այն տեմպերը մեզ չեն գոհացնելու, որը այսօր առկա է։ Մարզպետ Նալբանդյանը Լոռու մարզպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը հանձնարարեց համապատասխան աշխատանքներ իրականացնել մարզի դպրոցների հետ, որպեսզի վերջիններս իրենց տնտեսած միջոցներն ուղեն դպրոցներում Smart դասասենյակների ստեղծմանը, հագեցած անհրաժեշտ տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Մարզպետը նշեց նաև, որ նախագահն ու կառավարությունը ընձեռում են բոլոր հնարավորությունները տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը զարգացնելու համար, և պետք է մեծ ջանքեր ներդրվեն նաև մեր մարզում նախաձեռնություն իրականություն դարձնելու համար։ Ինչ վերաբերում է ՊԱԿ ռեգիոնի փոխադարձ այցին, ապա ֆրանսիացի գործընկերները Լոռիում կլինեն դեկտեմբերին ու տեղում էլ կուսումնասիրեն քննարկված թեմաները, որոնց շուրջ նաև աշխատանքի հեռանկարները կընդգծվեն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։